Այս գիրքն առաջին անգամ տպագրվել է 1968 թվականին և վերահրատարակվել 1983 թվականին։ Հանդիսանում է հաջողության և բիզնեսի փիլիսոփայության ուղեցույց։ Գրքում հերոս ուխտապան Հաֆիդի օրինակով ներկայացված է հաջողության հասնելու դժվարին ընթացքը, որը պահանջում է հետևողականություն, համառություն և հավատ սեփական նպատակի հանդեպ։ Այս գիրքը հարգանքի տուրք է հանճարեղ վաճառականին Կլեմենտ Սթոունին, ով քրիստոնեական սերը կարեկցանքը և վաճառելու արվեստի յուրօրինակ գաղափարախոսությունն իրար է խառնել, ստեղծելով հաջողության մի դինամիկ փիլիսոփայություն, որն օգնում է բացահայտել էլ ավելի մեծ երջանկություն, լինելու առողջ թե հոգեպես, թե ֆիզիկապես, վերագտնելու իրենց մտքի խաղաղությունը, լինելու ազդեցիկ և հարուստ։ Եթե հետևենք Մանդինոյի առաջարկած կանոնին, ապա գրքի ընթերցումը պետք է տևի մոտ 10 ամիս։ Գրքի կարևոր ուղերձներից է «Արադա հիմա կարգախոսը»։ «Ես կգործեմ հիմա» արտահայտությունը 18 անգամ կրկնվում է 9-րդ գալարում։